Աշխատանքները գիշերցերեք են ընթանում, վարպետները գիտեն, իրենց աշխատանքի արագությունից կարող է մարդու կյանք կախված լինել։ Առաջին համալսարանական հիվանդանոցը վաղը բուժաշխատողի օրվա կապակցությամբ պատրաստվում է եւս մեկ կովիդ բաժին բացել։ Այս պահին հիվանդանոցում արդեն բուժվում է թոքաբորբով 40 հիվանդ, եւս 18 մահճակալ կավելանավաղվանից։ Բաժամունք ինտենսիվ թերապիայի հագեցած կենտրոնացած թթվածնով մոնիտորներով վերակենդանացման մահճակալ ասած ամբողջականությամբ ապահոված է եւ այդ նոր 18 տեղը հուսով եմ որ չի լցվի, բայց պատրաստված լինելը մեր պարտքն է։ Նոր բաժանմունքը գործելու է այստեղ առաջին համալսարանական հիվանդանոցի շենքերի ստորգետնյա հատվածում։ Նախկինում ոչ մի գործառույթ չիրականացրած թունելները հիմա միացվել են իրար, բարեկարգվել, պատրաստվել, որ անհրաժեշտության դեպքում կորոնավիրուսով հիվանդներ ընդունվեն։ Ստորգետնյա բացվեցին այս թունելները, որոնք իրար միացեցին ամբողջը։ Մեկ գիշերվա ընթացքում, ասում է Արմեն Մուրադյանը, հիվանդանոցը շտապօգնության 30 մեքենա է ընդունում։ Հիվանդները տարբեր խնդիրներով են, որոշ բուժկենտրոնների վերապրոֆիլավորմամբ պայմանավորված, մյուս հիվանդանոցներն աշխատում են կրկնակի ծանրաբեռնվածությամբ։ Բժիշկների հանգստի ժամն էլ դարձյալ հիվանդների վիճակի ու բուժման մասին քննարկումն է, պարզապես երբեմն մաքուր օդին։ Վաղն իրենց տոնն է, բայց վերջին ամիսներին հանրապետության բարեխիղճ բուժաշխատողները մոռացել են թե մասնագիտական, թե անձնական ու ընտանեկան տոների մասին։ Ուզում եմ բոլոր բուժաշխատողներին սրտան շնորհավորել, խոնարհվելով նրանց աշխատանքի առջև։ Իդեպ բժշկական համալսարանի ռեկտորը եւս մեկ անգամ ճշգրտում արեց 3 համացանցում տարածված հաղորդագրության հետ կապված։ Համալսարանական հիվանդանոցներում 90 վարակված բուժաշխատող չկա, խուճապ տարածող թիվը վերաբերում է 3 ամիսներին։ Այդ ընթացքում այո, հերթով հիվանդացել, կազդուրվել են եւ տարբեր ժամանակներում վարակված այդ 90 բուժաշխատողից 81-ն արդեն վաղուց իր մասնագիտական պարտքն է կատարում։ Ռուզաննա Վարդերեսյան, Տիգրան Բաբայան, Նվեր Քոչարյան, Լուրեր։